Բարի օր, 13 փետրվար։ Ես անկեղծ ասած, ես չգիտեմ, ներողություն չեմ խնդրում, ամեն ինչում ներողություն չեմ խնդրում։ Այդ Վալենցին թող նշեն, ինչ ուզում են անեն, մենք էլ Սուրբ Սարգիս ունենք, ունենք մարդկություն։ Ով ուզում է թող նշի, թող ուրախանա։ Գոնե թեկուզ լինի ոչ մերը, բայց գոնե մի օր գոնե սիրեն մարդիկ իրար, սիրեն, այդ սրտիկներն անեն, ծաղիկներ նվիրեն, քաղցր նվիրեն, այդպես օրն անցկացնեն։ Բարության սիրո օրը, հիմա մերն ա, մերը չի, այդպես է։ 25 օրեկան է Լուսին այսօր, գտնվում է ձեր ջրում, ծայրահեղության օր է, կամ։ Այսօր մինչև անգամ, եթե մարդիկ վիրահատված են լինում, վերքերը չի կպել, կկպնի։ Խորհրդանիշն էլ դոդոշն է, օձն է, բայց ստեղ օձը ոչ իմաստուն է համարվում, բայց ստեղ ոչ թե բարության, այլ չարության է համարվում նաև, որը տալիս է մարդկության հանդեպ չարություն, չմոռանանք, որ գայթակղեց, խարդախություն, զրպարտություն, մեղադրանքներ իրենց շահի համար, դուք էլ աշխատեք զգոն եղեք, որպեսզի խաբեության մեջ չընկնեք։ Ամենից կրիտիկական օրերից մեկն է, բայց ոչ 19 այն սատանայական լուսնային օրվա, որ կար։ Վեճերի աշխատեք չբռնվել, ամբոխներ չանեք, դրանք ցույցերն ու միտինգներն են, աշխատեք չհավաքվեք իրար, որովհետև անդադ կրկնում են անիմաստ է, անիմաստ է, անիմաստ է, ուզում եք արեք, դուք գիտեք, բայց անիմաստ է։ Իսկ որտեղից ձեր նյարդերի վրա է ազդելու։ Գորտի նման մարդիկ այսօր կրկռալու են, օձի նման էլ ֆշալու են իրար վրա, որ միշտ անում են, որից ավելորդ էներգիա է դուրս գալու, ամեն անգամ հարց տվեք, ինչի համար, իմաստ ինչ է դրա։ Թե չէ կընկնեք ճահիճի մեջ, եղեք ավելի մտածված, զբաղվեք ձեր գործերով, սնունդին ուշադիր եղեք, կերակուրները աշխատեք այդքան գրգռիչ կերակուրներ չլինի, ալկոհոլ չլինի։ Շփվեք միայն ռեալ, դրական, ստեղծագործող մարդկանց հետ, որտեղ տեսնում եք ժպիտ, հումոր, բողոքականություն չլինի։ Իրերի հանդեպ ուշադիր եղեք, գողություն չլինի, հնարավոր է կորուստներ լինի, ուշադիր եղեք տնից դուրս գալուց, եթե ձեր առջև դույլով կամ ինչ-որ պայուսակով մեկը գալիս է, դա հաջողություն է բերում։ 26 օրեկան այսօր երազի համար, այսօրվա երազները Եսի ներքին, եսի հայլին, ամեն մարդ իր ներքինը կբացահայտի ու կիմանա ինքը ինչպիսին է, ժամանակը սպառվում է։ Ես այսօր ուզում եմ Սուրբ Շարբելով աղոթք անել, Տիրոջ զորությունը, որ հաշմանդամներին, անդամալուծելին և մաքուր բերան ունեցողներին Սուրբ Շարբելը իր հրաշագործությունը ցուցաբերի, որպեսզի բժշկվեն, բժշկվեն ու։